Որիշի կյանքով ապրելու վրա ձեր ժամանակը մի վատնեք։ Մի թողեք, որ ուրիշների կարծիքը խլացնի ձեր ներքին ձայնը։ Քաջություն ունեցեք հետևելու ձեր սրտին ու բնասին։ Այս երկուսը գիտեն, թե ինչ եք դուք ուզում դառնալ։ Մնացածը երկրորդական է։ Ասում էր Սթիվ Ջոբսը, 20-րդ դարի ամենահայտնի մարդկանցից մեկը։ Նա իր կյանքը ճիշտ այդպես էլ ապրել է, սրտին ու բնասին հետևելով։